Հոկտեմբերի 30-ին ժուրնալիստների ասպարեզ ակումբում Գայան Նեմուրադյանը հրավիրել էր Մամլոասուլիս ու պատմել, որ Ռուսաստանի Դաշնությունից վերադառնալուց հետո համապատասխան մարմիններին դիմել է ու պահանջել վերականգնել սեփականատիրոջ իր իրավունքը Գյումրիում գտնվող հայրական տան նկատմամբ։ Գայանեն 34 տարի Հայաստանում չի բնակվել։ 2002 թվականին մոր ու եղբոր մահվան առիթով վերադարձել է հայրենիք։ Դաշնություն մեկնելիս տարել է նաև հիվանդ հորը։ Տարիներ առաջ վերջինս նույնպես մահացել է։ Գայանեն այժմ ցանկություն ունի ստանալ տարիների ընթացքում հոր հասանելի կենսաթոշակն ու բնակարանը։ 2005 թվականից հայրս թոշակ չի ստացել, պետք է վերականգնեմ ու վերցնեմ տունը, որի փաստաթղթերը ինձ մոտ են։ Սրանց վրա ես մեծ գումարներ եմ ծախսել, գնալու եմ դատարան ու կոնկրետ մարդկանց եմ դատի տալու։